Ողջույն, ես Անին եմ Տերմելիք Սեցեն, սովորում եմ Վանաձորի պետական համալսարանի անգլերեն լեզու և գրականություն բաժնում։ Այսօր ձեզ կներկայացնեմ մի հետաքրքիր լիբերալիստի՝ Վիլյամ Վալաստոնին։ Վալաստոնը ծնվել է 1659 թվականին, անգլիացի փիլիսոփա, պատմաբան և աստվածաբան։ Վալաստոնի հիմնական գաղափարախոսություններն էին սեփականության իրավունքի սկզբունքը, կյանքի իրավունքը և երջանկության հետապնդման իրավունքը։ Հիմնական աշխատությունը 1722-ին լույս տեսած բնության կրոնը աշխատությունն էր։ Վալաստոնը ուսանելով Քեմբրիջում դառնում է հոգևորական, սակայն քանի որ ուներ հավելյալ ժառանգություն, հնարավորություն ունենում ուսանել նաև փիլիսոփայություն և պատմություն։ Նրա աշխատությունը բնության կրոնը մեծ հրճակ է բերում Վալաստոնին և վաճառվում ավելի քան 10,000 օրինակով։ Վալաստոնի գաղափարախոսությունները մեծ ազդեցություն են թողնում Բենջամին Ֆրանկլինի վրա, ինչն էլ արտացոլվում է արդեն ԱՄՆ-ի հրճակագրում։ Ըստ Վալաստոնի, մարդկային կյանքն ու մարմինը իրենց անհատականության անբաժանելի մասն են և իրենց միակ սեփականությունը։ Վալաստոնը պնդում էր, որ ոչ ոք իրավունք չունի ընդհատել ուրիշի երջանկությունը, և իսկապես մենք ինքներս էլ փորձում ենք պաշտպանվել կյանքի ունեցվածքի երջանկության վրա հարձակումներից։ Վալաստոնը սահմանեց նաև սեփականության իրավունքի հիմնական սկզբունքները, այն է բացառիկությունը, փոխանցելիությունը և կիրառելիությունը։ Ըստ նրա, սեփականությունը ենթադրում է ինչ-որ բանի օգտագործման և տնօրինման սուտ իրավունքը, իսկ գույքը կարող է փոխանցվել պայմանագրով կամ նվիրատվությամբ։ Անարդար չէ ուրիշի սեփականությունը յուրացնելը կամ ներխուժելը, և տուժողը իրավունք ունի վերականգնել իրենից գողացվածը կամ դրան համարժեք արժեքը։